Դե պարզ է, որ պաշտպանողական կողմը փորձում է ամեն ձևով ներկայացնել մի իրավիճակ, որտեղ որ ոստիկանությունը ստիպված է եղել որևիցե ձևով ուշ կիրառել, բայց ամսից ավել տևած խաղաղ միջոցառումները եւ խաղաղ բողոքի ակցիաները ակնհայտ են դարձնում, որ նման միտում ընդհանրապես չկար եւ ինչպես ես դատարանի դահլիճում ասացի, իշխանությունը ի սկզբանե մարտավարություններ են ժամանակվա իշխանությունը որդեգրել, որպիսի հնարավորինս արհամարի, անտեսի, որպիսի ուշ չտա աներին, բայց վերջում արդեն երբ որ մարդկանց քանակը շատ շատացել էր, ակնհայտ էր, որ բիրտ ուժերին կիրառելու եւ դրա հետեւանքով շատ մարդիկ տուժեցին։ Պաշտպանական կողմից փաստաբանը բոլորը դոկտորնություն Չէ, փորձ էր արվում ներկայացվել, որ ոստիկանների նկատմամբ բռնություն է կիրառվել եւ նման ձևով փորձում էին արդարացնել ոստիկանության կողմից կիրառված հատուկ միջոցները, բայց կարծում եմ դատաբանի մոտ, պաշտպանի մոտ դա չստացվեց, որովհետեւ ակնհայտ էր, որ եթե ցուցարարը ուժ է կիրառում, նա դրանով թույլ է տալիս, որ պետությունը, որը որ շատ ավելի շատ ուժ ունի, թե իր զինվածությունից ելնելով շատ ավելի մեծ ուշ կարող է կիրառել, եւ դա հասկանալով ի սկզբանե որոշում էր կայացվել, որ նման ձևով որևիցե քայլ չի կարելի անել, եւ դրա համար հեղափոխությունը կոչվում էր ոչ բռնի թավշա, որի համար հիմա մեզ մեղադրում են, բայց ամենայն դեպս այդ տպավորությունը փորձում էին ստեղծել։ Ոտքիս ձախ ոտքիս 3 բեկոր եւ ես ցախականջի հետ կապված խնդիր ունեմ այդ պայթյունից, շնորհակալ եմ։